Ես լավին, մենք գրավել ենք երրորդ տեղը։ Ես մրցույթի չեմ ասացել, եսի առաջին ուղղից։ Մրցույթը ստեղ կարեցի, ու ես հնարավորություն եմ ունեցել ասացել։ Ես ուզում եմ մասնակցել այս ֆուտբոլի արդեն երկրորդ տարին ավամեն ռեկորդ ենք ունել։ Հետաքրքիր ռոստրաների հետ ենք խաղում ու որ դուք չեմ զիջում։ Սա առաջին մրցույթն է, որ ես մասնակցել եմ։ Դա համար շատ ողջված եմ։ Շատ լավ խաղեր, թեժ խաղեր, ուրախ եմ, որ կա հնարավորություն, որ ես խաղամ հաշմանդամություն ունեցող երեխեքի հետ։ Մեր համագործակցությունը շատ լավ է ստացվում։